Այս տարի առաջին անգամ հոկտեմբերի 3-ին Գյումրու Բեռլին հյուրատանն ամփոփվեց Արարատ Մկրտումյանի անվան երիտասարդ բանաստեղծների ամենամյա մրցանակաբաշխությունը։ Մրցանակաբաշխության նախաձեռնությունը Արարատ Մկրտումյանի կրճակից ընկերներին էր, իսկ գաղափարը կյանքի կոչվել էր միայն Արարատ Մկրտումյանի եղբոր Արթուր Մկրտումյանի աջակցության շնորհիվ։ Այս ձեռնարկի կարևորությունը դժվար է դիրագնահատել։ Ասեմ միայն, որ այս ձեռնարկը հնարավորություն տվեց իմի բերել մեր մարզում ապրող և ստեղծագործող երիտասարդ բանաստեղծների, ավելի խանդավառեց նրանց և ինչու՞ չէ, շարգարտվեց նաև։ Արդյունքում մենք տեսանք, որ գրական նոր սերունդ է ձևավորվում, ինչին էլ հատկապես միտվածը մեր գրական կազմակերպության աշխատանքներում։ Մրցանակաբաշխության հանդիսավոր արարությանը ներկա էր նաև Հայաստանի գրողների միության նախագահը, Շիրակի փոխմարզպետը, Գյումրու քաղաքապետն ու շատ մտավորականներ։ Ներկաները բարձր գնահատելով Արարատ Մկրտումյանի բանաստեղծական տաղանդն ու մարտտեսակը, կարևորեցին նման մրցանակաբաշխության անցկացումը։ Գյումրին այս օրերին, ինչպես անցյալում եւ հավատացած են ապագայում, առավել եւս պիտի բոլոր բնակավարներում ունենա իր մեծությունները, մեծերը, որտեղ հայ մարդու ավանդական հոգի է կրող։ Ղարսեցիները են եկել, զրունցիները, մշեցիները, բայց Գյումրին ունեցել է իր հինավուրց հոգին, որը պահպանվում է, և դա մեծ ուժ է արվեստ ստեղծելու, գիտություն ստեղծելու, սպորտում էլ տեսնում ենք ամենածանր քաշերը ոնց է բարձրացնում։ Ես նոր ուժ և կարողություն եմ ցանկանում իմ շատ սիրելի գյումրեցիներին։ Շատ լավ բան եք անում, անում եք երիտասարդ գրողի համար։ Այսօր Արարատը չկա, բայց կա ինքը մեր մեջ, որովհետև Արարատը այսօր նաև ունի այնպիսի մի հատ ծերակիր թողած, որով մենք հպարտանում ենք։ Արարատ Մկրտումյանը մահացել է 31 տարեկանում, ուստի մրցանակաբաշխությանն էլ մասնակցել են մինչև 31 տարեկան երիտասարդները։ Համանավար տարիքային սահմանափակումն էլ կփոխենք մինչև 35, որովհետև մեր պայմաններում ժամանակակից կյանքում 35 տարեկան էլ մինչև դժվար է բավականին գիրք հրատարակել, գիրք տպագրել։ Այս տարի առաջին անգամ էր, հաջորդ տարի տեղի կունենա Լոռու մարզում, հաջորդ տարի նորից Շիրակի մարզում։ Երիտասարդ բանաստեղծների ամենամյա մրցանակաբաշխությանը առաջին մրցանակային տեղը պաշին հասավ երիտասարդ ստեղծագործող Լորետա Մուրադյանին։ Ցանկանային երաշխիքի խոսքը հայտնել այն բոլոր մարդկանց, ովքեր իրենց անգնահատելի հյուման ունեցան այս գրական հրավառությունում, և երիտասարդ մասնակիցների, երիտասարդ գրողների հուզական ելևէջները դարձրեցին ավելի շոշափելի և լսելի, ամենակարևորը։ Մյուս 11 երիտասարդ ստեղծագործողին հանձնվեցին խրախուսական մրցանակներ։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։